Սևան Ալաջյերի համակարգի վերականգնման ծրագրի շրջանակներում իրականացնելու ենք 200 հեկտար անտարածած տարածքների մաքրման աշխատանքներ 45.4 միլիոն դրամի շրջանակներում, ինչպես նաև մանրաձգի համալրման աշխատանքներն են կատարելու 60 միլիոն դրամի շրջանակներում, շարունակվում են Սևան Ալաջյերի հաշվառման աշխատանքները 7.5 միլիոնի շրջանակներում, պահպանվող տարածքների հզորացման ծրագրի շրջանակներում, այս տարի ավարտին ենք հասցնելու Գերմանիայի զարգացման վարկերի բանկի հետ համատեղ իրականացվող Արփիլիջ ազգային պարկի ավարտման աշխատանքները, նախորդ տարի իրականացրել էինք շենքերի, այցելուների կենտրոնի և բազմաթիվ այլ աշխատանքներ, այս տարի ավարտին ենք հասցնելու, ինչպես նաև սոցիալ-տնտեսական ծրագրեր ունենք այստեղ, համայնքային ծրագրեր և 1.78 միլիոն եվրոյի շրջանակներում ավարտին ենք հասցնելու Արփիլիջ ազգային պարկի ձևավորման վերջնական աշխատանքները, ինչպես նաև նոր ծրագիր ենք այս տարի մեկնարկելու նույնպես ԿՍԴՎ բանկի հետ համատեղ, այս ծրագիրը վերաբերում է Սյունիքի մարզին, Շիկավոր պետական արգելոցի շրջանակներում, բավականին լավ ծրագիր է, 5 տարիների համար որպես դրամաշնորհային ծրագիր նախատեսված է 8.25 միլիոն եվրոյի շրջանակներում և հիմնական նպատակը կանում են նոր գաղափարախոսության, նոր պահպանող տարածք ստեղծելուն, դա կենսօրոքտային տարածքն է, որտեղ հենց Շիկավոյի հարակից համայնքներից 12 համայնք լինելու են որպես շահառու համայնքներ, իրենց սոցիալ-տնտեսական ծրագրերով, գյուղատնտեսության արտադրության զարգացման նոր մոդելի, թե ինչպես կարելի է պահպանող տարածքում գործունեություն ծավալել և հենց բնապահպանական տեսանկյուններից. Այս 12 շահառու համայնքներում առաջիկա 5 տարիների ընթացքում ներդրվել է 3 միլիոն եվրո և ընդհանուր ծրագրի, դրամաշնորհային ծրագրերի 5 տարվա պլանավորված ծախսերը լինելու են 8.25 միլիոն եվրո։ Եվ այս ծրագիրը այս տարի մեկնարկելու է։ Ջրային ռեսուրսների կառավարման բնագավառում իրականացնելու են քաղաքական դաշտավայրի բնապահպանական խնդիրների պահպանման և կիրառման գործընթացները, մասնավորապես ձկնային տնտեսություններում վերահսկողությունը և անցյալ տարի մենք արդեն իսկ շուրջ 129 ձկնային տնտեսություններում 315 հաշվիչների տեղադրման գործընթաց է եղել և բնապահպանական խնդիրների կարգավորումը լինելու է 2012 թվականի մեր առաջնահերթությունների մեջ։ Իրավասպեղ ծառայության շրջանակներում այս տարի մենք 2013 թվականի Սևան Ալաջյերի համակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրության ծրագիրն ենք մշակելու և հաստատելու, ինչպես նաև մի քանի կարևորագույն ռազմական նախաձեռնություններ ունենք, մասնավորապես ինքնահաստման մասին օրենքների երրորդ ընթերցման, բնապահպանական փորձարարության մասին օրենքի փոփոխություններն են երկրորդ ընթերցման, օգտակար համաձայնների արդյունահանված տարածքի արդյունահանման ընթացքում նաև բնակչության անվտանգության և ապահովության ապահովման նպատակով մոնիտորինգի նոր կարգ ենք մշակելու և մի շատ այլ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք գտնվում են մեր ուշադրության կենտրոնում և ընթացքում են ներառվում են հաշվում։ Շարունակական գործունեությունների շրջանակներում մենք պահպանվող տարածքների, մասնավորապես մեր 4 ազգային պարկերի, Սևան ազգային պարկ, Դիլիջան ազգային պարկ, Արևիկ և Արփիլիջ շուրջ 506 միլիոն դրամի ներդրումներ են ունենալու պահպանության, գիտական ուսումնասիրությունների, շատ սահմանների ճշգրտման և այն բոլոր աշխատանքները, որ անհրաժեշտ է պահպանող տարածքներում ամբողջական պահպանություն իրականացնելու համար։ Ջրային օբյեկտների և օդային ավազանի մոնիտորինգի շրջանակներում մոնիտորինգ ենք իրականացնելու, այստեղ 12.3 միլիոն դրամ է նախատեսված, ինչպես նաև ստորերկրյա քաղցրահամ ջրերի հիդրոերկրաբանական վիճակի ուսումնասիրություն 18.1 միլիոն դրամի շրջանակներում, ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական վճարների նպատակային մտավորման մասին օրենքի համաձայն շուրջ 13 համայնքներում 16 համայնքներում դրամանալու
տարի այդ միջոցները ավելացել են նախորդ տարվա 160 դիմաց, այս տարի մենք 277 միլիոն դրամ հատկացնելու 13 համայնքների բնապահպանական ծրագրեր իրականացնելու համար։ Թե ուտի հետ կապված, նախ եւ առաջ ասեմ, որ այս ընթացակարգերը այն ինչ որ մինչև այսօր տեղի ունեցել, բնականաբար դա տեղի ունեցել օրենքի շրջանակներում, եւ եթե դուք նկատում եք նաեւ Օրուսի կոնվենցիան, ասենք ես, որ Օրուսի կոնվենցիայով տարբեր առաջարկություններ են եղել մեզ, մասնավորապես հիմնական խնդիրը վերաբերվել է օրենսդրական բարեփոխումներին, եւ այդ բարեփոխումներին մենք ձեռնարկ ենք եղել, ինչպես գիտեք, անցյալ տարի ընդունվել է ընդերքի օրենսգիրքը եւ շրջակա միջավայրի ազդեցության գնահատման փորձակնության նաեւ օրենքում փոփոխությունների փաթեթ արժանապատվությունը ազգային ժողովում, եւ այնտեղ հարցերի հիմնական շարքը վերաբերվում է բնակչության իրազեկման մասնակցության եւ այլն։ Այս օրենսդրական փոփոխությունների շրջանակներում այդ անհանգստությունը փառատվում է, եւ այստեղ որպես հարցի պատասխան ասեմ ձեզ, որ շատ կարևոր խնդիր է, որպեսզի մենք կարողանանք պահպանել այն ընթացակարգերը, որը թույլատրված է, որտեղ հիմա մենք նաև այդ գործընթացը ուսումնասիրելու ենք, որպեսզի այդ ծրագիրը աշխատի այնպես, ինչպես որ նա հաստատված է, այսինքն ընթացակարգերը պահպանվի։